Ժողովուրդ ջան, այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ երազանքի քաղաքը։ Իհարկե, շատ-շատերը, ասենք օրինակի համար, մարդիկ ունեն, մտածում են իրենց մեջ, երազում են իրենց համար կյանք, այսպես կարելի ասել, եւ այդ կյանքի բաղկացուցիչ մաս հանդիսանում է նաև վայր, որտեղ իրեն կբնակվեն։ Շատերի համար այս վայրն է գեղեցիկ, հաճելի, ցանկալի, երազում են, որ այնտեղ օրինակ տուն ունենան, այնտեղ ապրեն, մյուսի համար մյուս վայրը եւ այլն։ Ես պիտի խոսեմ մի վայրի մասին, որը Սուրբ Գիրքն է նկարագրում, եւ կուզեմ, որպեսզի ասենց ասեմ, եւ տեսնենք, որ դա հասանելի է, ամեն մարդու համար հասանելի է, եւ նաեւ կուզեմ, որպեսզի այդ տեսիլքով եւ այդ, ասենց ասած, ապագային նայելով քայլենք մենք առաջ։ Նախ մի բան կուզեմ ուշադրություն դարձնենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այս երկիրը եւ երկինքը, որ ինքը Աստվածը ստեղծել, հավիտյան չէ։ Դրանք ժամանակավոր են, Տերը պիտի շարժի, ժամանակ պիտի գա, որ այս երկիրն ու երկինքը պիտի անցնեն։ Դա խոսում է Սուրբ Գիրքը եւ խոսում է, այսինքն Աստված։ Եվ եթե Աստված է ասում, դա իրականություն ու ճշմարտություն է եւ դա պիտի լինի։ Գալու է ժամանակ, անցնելու է ամեն ինչ, երկիրն էլ, երկինքն էլ։ Եվ ինչպես օրինակ հայտնության թղթում, հայտնության նամակի մեջ հայտնության, ասենք 20-րդ գլխում 11-րդ խոսքում է ասում, եւ տեսա մի մեծ սպիտակ մեծաթոռ եւ նրա վրա նստողին, որի երեսից երկինքն ու երկիրը փախան եւ տեղ չգտնվեցավ նրանց համար։ Հետաքրքիր ասում, փախան երկինքն ու երկիրը, ոչ թե փախան մի ուրիշ տեղ, կարծես սենց, որ գոյատևեն, հարատևեն, չէ, նրանց տեղ չգտնվեցավ։ Իսկ ավելի որոշ մանրամասնություններով Պետրոս Առաքյալն է խոսում, Պետրոս Առաքյալը իր երկրորդ նամակում, ընդհանրական նամակում, 3-րդ գլուխ 10-ից 13-րդ խոսքում ավելի մանրացնում, ասում է կրակ պիտի լինի եւ այդ կրակը պիտի հալեցնի, մաշեցնի եւ վերացնի ամբողջությամբ թե երկիրը, թե երկինքը։ Եվ Աստված ասում է նոր երկիր եւ նոր երկինքը պատրաստել։ Դա պիտի անցնի, հները անցնելու են։ Այդպես է ասում, ես չեմ կարդա համարը, բայց դուք լսեցիք, կարող եք կարդալ, որտեղ խոսում է տարերքի մասին, շառաչյունի մասին, կրակի մասին, որ պիտի տարերքն գա, վառվի, այրվի եւ վերանա, ոչ մի բան, ասենց ասած, բան չմնա դրանից։ Եվ հետաբար այս ամեն ինչը ժամանակավոր է։ Բայց Աստված դրանով չի վերացնելու մարդկությունը եւ չի վերացնելու մարդկության ընթացքը պատմությունը, չէ, խոսում է արդեն նոր ստեղծագործության մասին, կարելի ասել նոր պատրաստված երկնքի եւ երկրի մասին եւ ես կուզեմ հայտնության 21-րդ գլուխը մի քիչ համբերություն որ ունենանք 21-ը ամբողջությամբ կարդալ, որտեւ այս գլխում ոչ միայն խոսում է ուղղակի նոր երկիր եւ նոր երկինքի մասին, նաև խոսում է այդ նոր երկրի մեջ մի քաղաքի մասին, որը, ասենց կարելի ասել, կարևորագույն եւ կենտրոնական մի բան է, դեր է կատարում այդ նոր երկրի մեջ եւ նոր երկնքում։ Ասում է, եւ տեսա նոր երկինք եւ նոր երկիր, որովհետեւ առաջին երկինքը եւ երկիրը անցան, եւ էլ ծով չկա։ Եվ ես Հովհաննեսս տեսա Սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը վայր գալիս Աստվածանից երկինքից պատրաստված, ինչպես մի զարդարված հարս իր մարդի համար։ Եվ մի մեծ ձայն լսեցի երկնքիցը, որ ասում էր. «Ահա Աստծո խորանը մարդկանց հետ, եւ նա կբնակվի նրանց հետ, եւ նրանք կլինեն նրա ժողովուրդ, եւ ինքը Աստված նրանց հետ կլինի նրանց Աստված, եւ կջնջե Աստված բոլոր արտասունքը նրանց աչքերիցը, եւ մահ այլևս չի լինի։ Եվ ոչ սուկ եւ ոչ աղաղակ եւ ոչ ցավ այլևս չի լինի, որովհետեւ առաջիններն անցան։ Եվ աթոռի վրա նստողը ասեց. Ահա ամեն բան նոր եմ անում, եւ ասեց ինձ, գրիր, որ այս խոսքերը ճշմարիտ եւ հավատարիմ են։ Եվ ինձ ասեց. եղավ, ես եմ ալֆան եւ օմեղան, սկիզբը եւ վերջը, ես ձրի կտամ ծարավին կյանքի ջրի աղբյուրիցը, որ հաղթե ամենքը կժառանգե, եւ ես կլնեմ
նրան Աստված եւ նա կլինի ինձ որդի, իսկ վախկոտներին եւ անհավատներին եւ պիղծերին եւ մարդասպաններին եւ պոռնիկներին եւ կախարդներին եւ կռապաշտներին եւ ամեն ստախոսներին բաժինը այս լճումը կլինի, որ կրակով եւ ծծմբով վառված է, սա է երկրորդ մահը։ Եվ այն 7 հրեշտակներից մեկը, որ 7 պատուհասներով լցված, վերջի 7 պատուհասներով որ 7 սկավառակներ ուներ վերջի 7 պատուհասներով լցված, ինձ մոտ եկավ, խոսեց ինձ հետ եւ ասեց. Եկ ցույց տամ քեզ այն հարսը, որ գառի կինն է։ Եվ առավ տարավ ինձ հոգով մի մեծ ու բարձր սար, եւ ինձ ցույց տվավ այն մեծ քաղաքը, Սուրբ Երուսաղեմը, որ վայր էր գալիս Աստվածանից երկնքիցը։ Եվ Աստծո փառքը ուներ, եւ նրա լուսավորությունը պատվական ակունքի նման, ինչպես բյուրեղյա յասպիս քար, որ մեծ ու բարձր պարիսպ ուներ, եւ 12 դուռ ուներ, եւ դռների վրա 12 հրեշտակ, եւ նրանց վրա անուններ են գրված, որ Իսրայելի որդկանց 12 ցեղերի անուններն են։ Արևելքից 3 դուռ, հյուսիսից 3 դուռ, հարավից 3 դուռ, արևմուտքից 3 դուռ։ Եվ քաղաքի պարիսպը 12 հիմքեր ուներ, եւ նրանց վրա գառի 12 առաքյալների 12 անունները։ Եվ ինձ հետ խոսող մի ոսկե եղեգ ուներ, որ չափեր քաղաքը եւ նրա դռները եւ նրա պարիսպը, եւ քաղաքը քառակուսի էր, եւ նրա երկայնությունը այնչափ էր, որչափ նրա լայնությունը, եւ չափեց քաղաքը եղեգով, եւ նրա չափը 12,000 ասպարեզ, նրա երկայնությունն ու լայնությունը եւ բարձրությունը հավասար է։ Եվ նրա պարիսպը չափեց 140 եւ 4 կանգուն մարդի չափով, որ հրեշտակինն է։ Եվ նրա պարիսպի շինվածքը հասպիս քարից էր, եւ քաղաքը մաքուր ոսկի էր իստակ ապակու նման։ Եւ քաղաքի պարիսպի հիմունքը զարդարված էին ամեն ազնիվ ակունքներով, առաջի հիմը հասպիս, երկրորդը շափյուղյա, երրորդը քաղկեդոն, չորրորդը զմրուխտ, հինգերորդը եղեգնակար, վեցերորդը սարդիոն, 7-րդը ոսկեքար, 8-րդը բյուրեղ, 9-րդը տպազիոն, 10-րդը քրիսոպրասոս, 11-րդը հակինդ, 12-րդը ամեթովս, եւ 12 դուռ 12 մարգարիտից, ամեն մեկ դուռը մեկ մարգարիտից, եւ քաղաքի իրապարակը մաքուր ոսկի ինչպես թափանցիկ ապակի։ Եվ տաճար չտեսան նրա մեջ, որովհետեւ Տեր Աստված ամենակալը եւ գառն է նրա տաճարը, եւ քաղաքը ոչ արեգակի եւ ոչ լուսնի պետք չուներ, որ լույս տա նրա մեջ, որովհետեւ Աստծո փառքը լուսավորում էր նրան եւ նրա ճրակը գառն էր։ Եվ փրկյալների ազգերը նրա բլույսով պիտի գնան, եւ երկի թագավորները իրենց փառքը եւ պատիվը պիտի բերեն նրա մեջ, եւ նրա դռները չեն փակվելու ցերեկը, որովհետեւ գիշեր չի լինի այնտեղ։ Եվ ազգերի փառքը եւ պատիվը կբերեն նրա մեջ, եւ բնավ չի մտնի նրա մեջ ոչ մի անմաքրություն անող եւ պղծություն եւ ստություն գործող, բայց միայն նրանք, որոնք գառի կյանքի գրքի մեջ գրված են։ Ահա նկարագրվեց, ներկայացվեց, թե Աստված ինչ sense վայրան պատրաստել, ինչ քաղաք, որը անվանվեց Նոր Երուսաղեմ, նրա կառուցվածքը ներկայացվեց, ինչպիսի կառուցվածք ունի, չափերը, կարելի ասել նրա կարևորությունն ու բացառիկությունը եւ նրա գործունեությունը, ասենք այդ երկինքի արքայության մեջ։ Եվ որը ուշադրություն ենք դարձնում, ուշադիր եղեք, այստեղ այդ գառը, այդ քաղաքը ներկայացեց որպես գառի կին, ասեց հայտնության նոր կարդացված հատվածում հրեշտակ ասեց արի քեզ ցույց տամ այն հարսը, որ գառի կինն է։ Եվ ցույց տվեց նկարագրվում է քաղաքը։ Իհարկե մենք հասկանում ենք, ասենք ինչի է այդպես ասվում, ասենք ուշադրություն դարձրեք, մենք գիտենք, ասենք որ ասած Սուրբ Գիրքը արդեն բացահայտել է ով է գառի հարսը, գառը ով է, գառի հարսը ով է, չէ՞, գիտենք, գառը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, Աստծո գառը, վկայություն եղավ, ահա Աստծո գառը, չէ, որ վերցնում է աշխարհի մեղքը, եւ վկայությունը Հիսուսի հետ կապված էր, Հովհաննես Մկրտիչը վկայեց, եւ շատ տեղերում է Սուրբ Գիրքը վկայում Քրիստոսը որպես Աստծո գառ, որ մորթվեցավ մեզ համար, եւ այդ զոհաբերությունով փրկություն եղավ ողջ աշխարհին։ Եվ այստեղ նաև հայտնի է, թե Քրիստոսի հարսը ով է, Քրիստոսի կինը ով է։ Եվ բազմաթիվ տեղերում, օրինակ Եփեսացիս 5-րդ գլուխը, որ կարդում ենք, թեկուզ եթե կարդակ տանը 5-ի
21-33, երբ որ ընտանիքի հետ մեջ կնոջ եւ տղամարդու փոխհարաբերություններն ա նկարագրվում եւ օրինակ ա բերվում, ումից օրինակ վերցնենք, ինչպիսին լինի կինը տղամարդու նկատմամբ, տղամարդը իր կնոջ նկատմամբ, այնտեղ օրինակը վերցվում է Քրիստոս փեսա եւ եկեղեցի հարս, այս օրինակից, այս միությունից։ Եվ անգամ ասում է այն խոսքը, որ սկզբի խոսքը ասվեց, ավելի խորն է, որ օրինակ հիշում եք, երբ որ Ադամը քնից արթնացավ, որ Աստված նրա վրա բերել էր, եւ քնից արթնանալուց հետո տեսավ Եվային, չէ՞, եւ այնտեղ Աստծո խոսք եղավ, ասեց ահա նախ էս էր Ադամի խոսքը, որ ահա ոսկորին ոսկորից եւ մարմին իմ մարմնից, չէ՞, եւ ասում է եւ Աստծո խոսքը այսպես է, եւ մարդը կթողնի իր հորն ու մորը եւ իր կնոջը կհարի եւ կլինեն ինչ մեկ մարմին, ասում է սա եկեղեցու Քրիստոսի համար էր ասված առաջերտին, որ գալու է ժամանակ, այո, Քրիստոսը ունենալ է իր կինը, իր հարսը եւ դա եկեղեցին է եւ էլի շատ տեղերում կա Սուրբ Գրքից կարող եք կարդալ, որ Քրիստոսի եկեղեցին Քրիստոսի հարսն է, Քրիստոսի կինն է։ Նրանք այդ մեկության, միասնության մեջ են, ձուլված, մեկացած մեկ կյանքի տեր, ինչպես են տեղացան, մեկ մարմին կդառնան, այսինքն մեկ կյանքի տեր կդառնան։ Այդպիսին է։ Եվ այստեղ հետաքրքիր ասում, արի ցույց տամ քեզ հարսին, մեկ էլ ցույց է տալիս քաղաքը։ Ասենք թեկուզ ոսկի լինի պատերը, օրինակ եմ ասում, կամ բանը հատակը կամ այդպիսի sense թանկարժեք ձևով կառուցված լինի, դա Քրիստոսին այդ sense ասած նյութը, այդ շքեղությունը, հարստությունը չի բավարարում։ Աստված հիշեք, ասում բավարարում է խոսող, հասկացող, գիտակցող մարդ, անձ, որը հասկանալով, գիտակցելով իր հետ փոխհարաբերություն կառուցի եւ կընտրի Աստծուն։ Անկամ Աստված խոսող, հասկացող Սենց ասած ռոբոտ չսարքեց, մարդ ռոբոտ, որը ընտրության հնարավորություն չունենա, դա իրեն չէր բավարարում, ազատ կամքով ստեղծեց, անձ ստեղծեց, իր նման ստեղծեց, որպեսզի բան անի։ Այս ինչ եմ ուզում ասեմ, որ հնարավոր չի ինչ-որ մի քաղաք, օրինակի համար, քաղաք, էդի ուղղակի համարվի, այսինքն հասկանում ես, այդ քաղաքը նույնականացնում է հարսի հետ, այսինքն դա մի քաղաք է, որտեղ պիտի Քրիստոսի հարսը լինի եւ Քրիստոսը լինեն միասին։ Այսինքն այդ քաղաքի բնակիչները եկեղեցին են, եկեղեցու ժողովուրդն է լինելու։ Եվ ուղղակի նկարագրվում է քաղաքի շքեղությունն ու քաղաքի փառքը եւ տարբեր բաներ է ներկայացվում։ Այսի մի արժեք հստակ այսպես է, նորից եմ ասում, ոչ շքեղություն, ոչ հարստություն, անկենթան, անշունչ որևէ մի բան չի կարող Քրիստոսի համար, օրինակի համար բան լինի, բավարարի Քրիստոսին եւ դա դրանով Քրիստոսը զմալվի եւ հարսի նման մեկացած կյանք ունենա։ Ոչ, Քրիստոսին, ասենք ասած, հաճելի է, Աստծուն հաճելի է հասկացող, գիտացող անձը, մարդը, որը իր հոժարությունով ընտրել է, սիրում է եւ կամենում է Քրիստոսի հետ ապրի հավիտյան։ Եվ բացահայտված է Սուրբ Գիրքը մինչև հայտնություն շատ տեղերում ով է Քրիստոսի հարսը։ Եվ հետաբար երբ որ քաղաքն է այդպես ներկայացնում վերին Երուսաղեմ, նոր Երուսաղեմը, դա սիմվոլիկ ձևով է ներկայացնում, դա մեկացնում է եկեղեցու հետ։ Ահա այն վայրը, որտեղ Քրիստոս իր եկեղեցու հետ պիտի հավիտյանս բնակվի, մեկացած այդ կյանքով ապրի։ Այսպես կարելի է։ Այսինքն հասկանում ենք, որ այս վերին Երուսաղեմը, ինչպես ներկայացված է կամ նոր Երուսաղեմը, Սուրբ Երուսաղեմ, այսպես անվանեց, սա, ասենք ասած, կարևորագույն մի Աստծո թագավորության մեջ կարևորագույն, կարելի ասել համար առաջին քաղաքն է լինելու, կենտրոնն է լինելու այդ թագավորության, կենտրոնական քաղաք, Քրիստոսի թագավորանիստ քաղաք, ինչպես որ երկրի վրա, ասենք, լուրջ ընտրված չէ քաղաք կար, Երուսաղեմը հին ուխտում հրյաների համար, օրինակի համար, ասում էր ուրիշ տեղ երկրպագություն չանեք եւ այլն, չէ՞, բան չանեք, ասենք զոհաբերություն եւ այլն։ Նմանապես Աստծո թագավորության մեջ, երբ որ նոր երկինքն ու նոր երկիրը կլինի, ասում է երկնքից տեսա այդ քաղաքի իջավ Աստվածանից եւ դա գառի հարսն էր, զարդարված, գեղեցիկ եւ հետաքրքիր բան է խոսում, որ դա յուրահատուկ մի քաղաք էր։ Կառուցվածքը որ ներկայացես դուք տեսաք իր բանի հրապարակը, հատակը, այսինքն ասֆալտ էլի ոնց որ ասած այդ քաղաքի, մաքուր ոսկուց էր ապակու նման, շատ գեղեցիկ, թափանցիկ, այսպես։ Եվ այդ դեպքում, ասենց ասեմ,
տները, շենքերը, բնակարանները ինչպիսին կլինեն։ Հետաքրքիր է, Տերը ինքը ասեց, չէ, որ գնում եմ, հետո կգամ ձեր հետևից, այդպես ասեց, որ ասեմ պիտի գնամ կառուցեմ ձեզ համար նոր բնականներ պատրաստեմ, չէ, այտենց չի, արդեն այդ բնականները պատրաստված կա։ Երբ որ հետ գամ, ձեզ վերցնել եմ այդ պատրաստված բնականների մեջ։ Տերը այսպես էր ասում։ Եթե մարդը այսօր նայում ես հետաքրքիր, շատ հետաքրքիր ու գեղեցիկ, ասենց աշկի համար շոյող, հաչելի, ձգտող, ասենց կառույցներ կառուցում, թե արտաքին ճարտարապետական, թե տան միջի, որ մտնում ես, չէ, հետաքրքիր լուծումներ տված, գեղեցիկ գունային գամաներով եւ այլն։ Ինչքան գեղեցիկ պիտի արարիչը կառուցած լինի, որովհետեւ դա արարիչի ստեղծածն է, ասենց ասած, ոչ թե մարդու ստեղծած։ Եվ Աստված դա պատրաստել է երկնքի արքայության մեջ այդ քաղաքը պատրաստել է հատուկ իր եկեղեցու համար։ Ընդհանուր երկնքի արքայության հետ կապված, որ ուշադրություն եք դարձնում, ընդհանուր ազգեր կան այդ արքայության մեջ, ժողովուրդներ կան, թագավորություններ կան, դրա մասին խոսվեց, որ ուշադրություն դարձրեցիք։ Խոսեց, ասեց, երկրի ազգերը, երկրի թագավորները իրենց փառքը եւ պատիվը կբերեն նրա մեջ։ Այսինքն երկրի մեջ կան թագավորներ, ազգեր, թագավորություններ, եւ նրանք իրենց փառքը պետք է բերեն այդ քաղաքի մեջ։ Հետաքրքիր է, ասում են նրա դռները բաց պիտի լինեն։ Այդ քաղաքի դռները բաց պիտի լինեն։ Եվ պիտի այնտեղ ազգերը փառք ու պատիվ պիտի բերեն նրա մեջ։ Օրինակ չի ասում ազգերը պետք է փառք ու պատվով բնակվեն նրա մեջ, այնտեղի բնակիչները ուրիշ է, լինելու է եկեղեցին։ Բայց իշխանություններ, պետություններ, որ երկնքում կան, ասենց ասած երկնայիններ են, բան, այդ ազգեր ինչպես էստեղ ներկայացվեց, պիտի բերեն այնտեղ։ Որ այսինքն մենք գիտենք փրկվողը մենակ եկեղեցին չի լում, նես չի որ հիմա ասենք եթե մեկը փրկվում է, ումս վերջ, պիտի եկեղեցու մեջ լինի, որ փրկվի, այդպես չի։ Իրականության մեջ շատ փրկվողներ են, հենց թեկուզ մանուկներ երեխեքի համար Տերը ասեց երկնքի արքայությունը նրանցն է, չէ՞, երբ որ բերում էին օրհնելու աշակերտները արգելում էին, ասեց մի արգելեք, իրանք օրհնված են, բերեք թող օրհնեմ, խեք արգելում։ Արքայությունը իրանցն է, այսինքն ինչ է նշանակում, որ այո, նրանք եթե օրինակ երեխան իր այդ տարիքում, ոնց ասած, դեռ չափահաս ու գիտակից չհասած մահանում է, օրինակի համար եթում այս աշխարհից, նա չի թում դժոխք։ Թեկուզ անգամ փոքր երեխա ու կարող անգամ մեղքեր գործած լինի, խափած լինի, չէ, երեխա է, սուտ է խոսած, բայց իր անգիտակից ժամանակները Տերը ինչ անում, անտես է անում եւ Քրիստոսի խաչի շնորհքով նրան տանում է երկինք։ Թեկուզ այսպես նայենք։ Եվ այլը, շատ, այո, բան մարդիկ, ինչ եմ ուզում ասեմ, կփրկվեն ու երկինք կգնան։ Եվ այնտեղ կլինեն պետություններ, իշխանություններ կազմեն, ասենց ազգեր կլինի, ինչպես տեղ ասում, բայց այստեղ երկնային Երուսաղեմում, նոր Երուսաղեմում Տիրոջ եկեղեցին է լինելու Տիրոջ հետ միասին։ Իր բացառիկությունը հենց կայանում է նրանով, որ նա կենտրոնական քաղաքն է լինելու երկնքի արքայության, անգամ չափն է տալիս որոշություն դասեք, ասում է 12000 ասպարեզ։ Ճիշտ ասած, ես նայեցի մի ասպարեզը 175 մետրի չափ էր, դա 12000-ով բազմապատկում ես դառնում է 2220 կիլոմետր մոտավորապես։ Այսինքն նրա չափը երկարություն, լայնություն, բարձրություն էլ ասում 2220, այդպես քաղաքը, որի երկարություն, լայնություն, բարձրությունը 2220 կիլոմետր է։ Այսինքն բազմաթիվ միլիարդավոր մարդիկ են լինելու եկեղեցու անդամներ, որոնք պիտի հենց Քրիստոսի հետ մեկացած բնակվեն այնտեղ։ Եվ ինչ է ներկայացում, իր բացառիկությունը ասում է հետաքրքիր է։ Ինչպես օրինակ երկրի վրա Աստծո բնակարան եւ Աստծո խորան, Աստծո տաճար կա։ Խորանը դա վրանատիպ կառուցվածքներ, հետագայում տաճարը հիշում եք, բան է լավ, չէ՞, վրանը փոխարինվեց նորմալ շինությունով, քարից եւ այլ, ոսկուց եւ այլ։ Բայց նոր ուխտում Աստծո բնակարանը, Աստծո խորանը, Աստծո տաճարը արդեն ոչ թե բանա, շինությունա, որ ձեռակերտ է եւ նյութական ինչ-որ քարերից եւ բանից պատրաստված չէ, Սուրբ Գիրքը պարզ ասում է,
եկեղեցուն ա դիմում օրինակ Պողոս Առաքյալը, Պետրոսը ասում է դուք եք Աստծո բնակարանը, դուք եք Աստծո ժողովուրդը, դուք եք Աստծո տաճարը, զգուշ եղեք, որտեղ Աստված ձեր մեջ է բնակվում։ Եվ այս քաղաքի յուրահատկությունը կամենամ, ասում է որոշություն դարձրիկ, ասում է այստեղ ձաբան չկար, խորան չկար տեսա, տաճար չկար, խորան չկար, այստեղ ասում է ահա Աստծո խորան, այդ ամբողջ քաղաքը համարվեց Աստծո խորանը մարդկանց մեջ, 3-րդ խոսքում 21-ի, եւ նա կբնակվի նրանց հետ եւ նրանք կլինեն նրա ժողովուրդ եւ ինքը Աստված նրա հետ։ Հենց այդ ամբողջը համարվում է խորան, հետաքրքիր է, բայց նաեւ այստեղ 22-ում կարդացինք ասում է եւ տաճար չտեսա նրա մեջ, որովհետեւ Տեր Աստված ամենակալը եւ գառը նրա տաճարն։ Տաճարը Աստված ինքը նրանց մեջ, գառը, որ բնակվում է, որ Աստծո երամայության, ասենք ասած Քրիստոսը, որ Աստծո երամայության տեսանելի բանն է, անձն է, որովհետեւ Աստված երամիաստություն է, երեք անձերը մեկացած մեկ պատկերի մեջ, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Գիտեք, Որդի Աստվածը մարդացավ, տեսանելի կերպարանք ստացավ եւ այտենց էլ, ասենց ասած մարդկության, այդպես էլ ինքը պիտի մնա։ Եվ ասում է, ահա Աստծո տաճարը մարդկանց մեջ, էլ ուրիշ բան չկա։ Այսինքն սա մի տեղ է, որտեղ Աստծո բուն ներկայությունն է, Աստված բացահայտում է իրեն, Աստված թագավոր։ Եվ քաղաքն էլ կարելի ասել մայրաքաղաք, բոլոր քաղաքների կենտրոն, չենք ասում մենակ այդ քաղաքն է լինելու երկնքի առկայության մեջ, չէ, շատ, բայց սա կենտրոնական քաղաք է, գլխավոր քաղաքն է։ Ազգերը, թագավորությունները իրանց փառքը բերում էին այնտեղ, այսպիսի բան է ասում։ Ոչ միայն բերում էին այնտեղ, ասում է, հետաքրքիր է։ Այսինքն սա մի հատուկ փառքի կներեք, սա մի հատուկ փառքով քաղաք է։ Եվ հետաքրքիր է, օրինակ կուզեմ մի համեմատություն բերեմ, Հովհաննես Մկրտիչը մի բան ասեց, ասենք Հովհաննես Մկրտիչը, կուզեմ Հովհաննու Ավետանից 3:28-29 խոսքերը կարդամ, այդ համայնության մեջ որ հասկանանք սա, ինչ է ասում, ասում է իր աշակերտները, Հովհաննեսի աշակերտները, հрьяաների հետ վեճ են ունեցել, եկան Հովհաննեսին մի բան ասեցին, Հիսուսի հետ կապված, Տեր Հիսուս Քրիստոսի հետ կապված Հովհաննեսը այսպիսի բան ասեց, դուք ինքներդ վկայում եք ինձ համար, որ ես ասեցի, թե ես Քրիստոսը չեմ, այլ նրա առաջից ուղարկված եմ։ Հարց ունեցողն է Փեսա, բայց Փեսայի բարեկամը, որ կանգնած եւ լսում է նրան, ուրախությունով ուրախանում է Փեսայի ձայնի համար։ Արդ իմ այս ուրախությունը լցված է։ Հետաքրքիր է այստեղ ներկայացում։ Նախ ասեց ես չեմ Քրիստոսը, ես վկայեցի, դուք էլ լսեցիք, որ ես Քրիստոսը չեմ, ես Փեսան չեմ, կարելի է ասենց ասել։ Փեսան ինքն է, ասում է, հարց ունեցողն է Փեսան, ուշադրություն դարձնում եք, այսինքն նա որ հարց ունի, դա Փեսան է, տենց է, ճիշտ է։ Մնացածները, եթե թեկուզ այդ հարսանիքին մասնակիցներ են, ուրախացողներ են, նույն տեղում են, միասնական ուրախության մեջ են, բայց նրանք Փեսա չեն, նրանք բարեկամներ են, որոնք այդ միությունով ուրախանում են, այդ հարսանիքով, խնջույքով ուրախանում են։ Իմ ուրախությունը լցված, այսինքն ես այդ կարգի մեջ եմ, այդ բարեկամի կարգավիճակի մեջ եմ, սենց կարելի ասել։ Բայց այն կարելի է սենց ասել, ով որ հարսանիքին մասնակցում է, փառավոր է, որովհետև փառավոր հարսանիքի ես մասնակցում, քեզ կանչել են հարսանիք։ Ով որ երկնքի արքայության մեջ մտել է, փառավոր է, երկնքի արքայություն ես մտել, Տիրոջ խնջույքին, հարսանիքին ես մասնակցում։ Բայց առավել փառավոր է նա, ով հենց հարսանիքի հարսն է, Փեսայի կողքն է կանգնած։ Հենց էս ասում Հովհաննեսը, ես բարեկամ եմ, ուրախանում եմ։ Այսպես է։ Այսինքն փառավոր, առավել փառավոր են նրանք, ովքեր հենց երկնային Երուսաղեմում, Քրիստոսի հետ միասին եկեղեցին, որ պիտի բնակվի երկնային Երուսաղեմում, նրանք հատուկ մի փառքի մեջ են։ Հետաքրքիր է, օրինակի համար կմտածես, էլի Հովհաննես Մկրտիչը համարվեց Տիրոջ կողմից հենց ներկայացվեց որպես ամենամեծ մարգարե, չէ՞, բայց եկեղեցու մեջ ինքը չմտավ։ Տեսեք, առաքյալները առաքյալ էին, մինչև որ եկեղեցին կառուցվեր, Պենտեկոստեի օրը եկեղեցին հաստատվեց։ Առաքյալները առաքյալ էին, բայց դեռ եկեղեցին չկար։ Եկեղեցի դա Քրիստոսի մարմինն է, դա ամբողջականությունն է, ասենց ասած, մենակ առաքյալներ պետք է չլինեն։ Հա,
Հովանես Մկրտիչին Աստված հետաքրքիր կարար չէ պահեր օրինակ եմ արոնակ հեշտ մտներովս չի անցել լավ Հովանես այ Հիսուսի այդ աշակերտին առաքյալների նման մեկը դառնար օրինակ եմ ասում հետո նաև շարունակվեր իր կյանքը այն ժամանակ երբ որ Պենտեկոստե կլներ Սուրբ Հոգու մկրտություն եկեղեցի կհաստատվեր մտներ եկեղեցի այսինքն դառնար հարսի մեջ էլի մտներ հարսի ոնց որ ասած բաղկացուցիչ բայց դեռ մեզ չէ Տերն հենց արեց որ ինչ արեց ժամանակի մեջ թույլ տվեց որ իրան գլխատն սպանեն եւ ինքը դες գնա երկնքից ինքը ասում ես բարեկամ եմ պես ոչ պեսան եմ ոչ էլ հարսի բանն եմ այսպես բարեկամ եմ եւ ասենք ինչ եմ ուզում ասեմ որ իրոք այս նկարագիրը որ ներկայացվում է տիրոջ համար տիրոջ եկեղեցու համար է ներկայացում որ այդ քաղաքը հատուկ քաղաք լինելով այնտեղ Տերը իր եկեղեցու հետ միաս պիտի բնակվի կամ մեկ ուրիշ տեղ Տերը խոսեց իր աշակերտներին ասես քանի որ դուք իմ բոլոր փորձությունների մեջ իմ հետ միասին մնացիք ես էլ ձեզ ուխտում եմ թագավորություն չէ մեկը կարող ասի դե եւ կնստեք Իսրայելի 12 թագավորության մեջ 12 աթոռների վրա եւ Իսրայելի 12 ցեղերը չէ գդատեք այդպես ասած բայց մեկը կարող ասի բայ դա իրանց էր բայց այսօր իրականության մեջ կարելի ասել եկեղեցին այո հենց Տիրոջ հետ մեկացած է նաև հենց երկրի վրա եւ այն ինչ որ Տիրոջ դեմ են բան մտածում անարգելու, անպատվելու, ես իմ վնաս տալու Տիրոջ դեմ ճշնամություն ան, դեռ մեզ եկեղեցու դեմ են անում եւ հիմնական հալածան քաշող, նեղություն քաշողը ոնց ասած Տիրոջ հետ միասին եկեղեցին է Դամալ ոնց որ աշակերտներին ասեց, այնց էլ իր եկեղեցուն կարելի է սանալ, որ որտեղ ես կլնեմ, այնտեղ էլ դուք կլնեք, որտեղ իմ հետ եղաք, իմ փորձությունների մեջ, իմ փառքի մեջ էլ իմ հետ կլնեք։ Համենայն դեպս հասկանանք, որ այո, սա կարևոր մի բան է, որ իրոք սա վերաբերում է Տիրոջ եկեղեցուն։ Եվ տեսնում ես նաև այս բաները, ասենք ամբողջ երկնքի արքայությունը այդ թագավորությունները այդ ասում որ երկրի վրա թագավորներ են լինելու երկրի այդ քաղաքն էլ է երկրի վրա լինելու նոր երկրի նկատի ունեմ եւ այդ թագավորները ազգեր իրենց փառքը բերելու են ասում այդ քաղաք այսինքն այդ քաղաքն է լինելու որտեղ ներկայանալի տեղը որ իրանք իրենց փառքը պիտի բերեն այնտեղ ներկայացնեն բացի դրանից ասում նրանք այսպիսի բան ասեց որ ուշադրություն դարձեցիք ասում Եվ քաղաքը ոչ արեգակ ունի, որ լուսինի պետք չունի, որ լույս ստանալից, որտեղ Աստված Աստծո փառքը լուսավում է նրան եւ նրա ճրակը գառն է եւ ազգերը նրա լույսով պիտի գնան։ Ազգերը երկի թագավորներ, ասում են նրա լույսով պիտի գնան։ Ուշադրություն դարձնում եք, ղեկավարվում է ամբողջ երկնքի արքայությունը, թագավորությունը, թեկուզ կան ուրիշ թագավորներ, թագավորություններ կան Տենց էլ պիտի լիներ, որ ուրիշ թագավորներ լիներ, որտեղ Հիսուսը, որ կոչվում է տերերի տեր թագավորների թագավոր, այդ անունը ժամանակավոր չի ստացել։ Չկարծեք թե եթե այս նոր երկիրն, հին երկիրն ու երկինքը անցնի, թագավորություններն էլ կվերանան, վերջ Հիսուսը էլ ոնց կկոչվի թագավորների թագավոր։ Այո, կան լինելու են թագավորներ էլի եւ թագավորություններ։ Դրա համար այնտեղ էլ Հիսուսը կոչվել է թագավորների թագավոր։ Եվ ինչ ասում, սրանք ասում է կարելի ասել ղեկավարվելու առաջնորդ, եթե ասում լուսավորվելու են, այսինքն նրանց ծրագիր, առաջնորդություն, ճանաչողություն, հայտնություն, ամեն ինչ որ պետք է, այնտեղ այդ կենտրոնից է լինելու, այս քաղաքից է լինելու եւ Քրիստոսից է լինելու։ Քրիստոս իր եկեղեցու հետ միասին ղեկավարելու է երկնքի արքայությունը։ Այս կարելի է ասենց ասել։ Ասում լուսավորվելու են նրանք, այս մի բառ է գրած, բայց սրա տակ լիքը բաներ կան։ Ծրագրեր, առաջնորդություններ, ճանաչողություններ, անգամ գիտեք ոնց այսի ինչ որտեղ բան, ասեք նման է Եփեսացիս թղթում մի համար է ասում եւ այնտեղ խոսում է հետեւյալի մասին, կուզեմ հիշեցնեմ, որ դուք ավելի հասկանաք, Եփեսացիս 3-րդ գլուխ 9-ից 11 համարներում ասում է եւ ամենին լուսավորեն Պողոսը իրեն տրված շնորհքի մասն է խոսում, որ Հիսուսի մասին ինքը ոնց որ Աստծուց առավ Հիսուսի հետ կապված այդ Տիրոջ ծրագիրը, հայտնությունը, ով է ինչի համար է եւ քարոզում էր եւ ասում է եւ ամենին լուսավորեն թե ինչ այն խորհրդի տնտեսությունը, որ Հավիտենից հետո հետե ծածկված էր Աստծո մոտ, որ ամեն բան ստեղծեց Հիսուս Քրիստոսով, որ հիմա իշխանություններին, լսեք ինչ ասում, եւ պետություններին երկնավորներում են Երկնավոր իշխանություններ պետությունների մասն է խոսում, երկնավոր երկրի վրայինների մասին չի ասում։
Եկեղեցու ձեռով հայտնվի Աստծո բազմապատիկ իմաստությունը, այն հավիտենական առաջադրության պես, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով արավ։ Տեսնում եք, եկեղեցու ձեռով դա պիտի լինի։ Այսինքն երկնքում լինող իշխանություն պետություններ, որոնք պիտի նրանց Աստծո խորհուրդը պիտի բացվի եկեղեցու ձեռով։ Անկամ հիմա է այդ բանը ասում է կատարում, հիմա է ասում այն ժամանակ նույնպես։ Այստեղ հայության թղթում ասում է պետք է լույս տանեն, այնտեղից լույս գնա։ Առաջնորդություն ու ճանաչողություն պիտի ստեղծվի։ Գիտեք ոնց է երեխա է, օրինակի համար ասենց ասեմ, մտել է երկնքի արքայություն։ Հենց տենց։ Ոչ Քրիստոսա ճանաչում, ոչ անգամ անունը գիտի։ Երեխա իր մոր արգանդում է մահացել, ասենց ասեմ։ Անունը չգիտե ով է, ինչ է, ով է իր արարիչը։ Ճանաչեն իրանք։ Երկնքում էլ ճանաչողության գործ է կատարվելու եւ դա այդ լույսը, որ գնալու է, Աստծո ճանաչողության լույսը, որ գնալու է, տարածվելու է, ասենց ասած, այդ գործը կատարվելու է։ Եկեղեցու ձեռով ալում, այդ քաղաքից է լինելու։ Այսպես ասում, ազգերի երկրի թագավորությունների մեջ դա կատարելու է եկեղեցի բանը, այդ քաղաքից այդ գործողությունը այդ իրականացվելու։ Եվ տեսնում ենք, որ այո, սա մի սենց կարևորագույն առանցքային եւ կենտրոնական քաղաք է լինելու Աստծո թագավորության մեջ եւ Երանի նրանց, ովքեր որ կմտնեն այդ քաղաքի մեջ, ասում աստեղ Երանյան ովքեր կբնակվեն առավել եւս։ Շատերի համար ասում է կմտնեն, կհլնեն, բայց բնակության մասին չի ասում օրինակի համար։ Պատական չի Սուրբ Գրքի խոսքերը շեշտված, գրված։ Վրիպում չկա։ Ասում ազգերը, թագավորությունները դռները բաց են ելնելու, գալու են մտնեն, փառքը բերեն, նայեք ինչ է ասում։ Բայց կան նաև այդ քաղաքի բնակիչներ։ Եվ իհարկե ովքեր իհարկե, դա մեզ օրհնի, որ մենք ոնց որ ասած փափագենք այդ քաղաքի մեջ լինելուն, բնակվելուն, ասեցինք եկեղեցին է, Տիրոջ եկեղեցին է դա լինելու, եւ այստեղ խոսում է օրինակ Հայցյան 21-ի 5-8-ում ասում է եւ աթոռի վրա նստողը ասեց, մեկ ես կարդացի, ասեց ով որ հաղթե այս ամենը կժառանգի։ Այդ քաղաքի մեջ կմտնի երկնքի արքայություն եւ քաղաքի մեջ կբնակվի։ Կամ Հայցյան 22-ի 10-ից 21-ը որ կարդում ենք, նորից խոսում է այս սրա բան կապված թե ով կմտնի եւ խոսքը այսպեսին է եւ ասած ինձ մի կնքիր այս գրքի մարգարեության խոսքերը, որտեղ ժամանակը մոտ է, աներևության գործողը թող էլ անիրավանա, կեղտոտը թող էլ կեղտոտվի, արդարը թող էլ արդարանա եւ սուրբը թող էլ սրբվի։ Ահա շուտով գալիս եմ եւ իմ վարձքը ինձ հետ է եւ ամեն մեկին կհատուցանեմ ինչպես իր գործը կլինի։ Ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինն ու վերջինը։ Պատական չի որ սենց է, քանի տեղ սենց է, չէ՞ դիմու։ Այո, սկիզբ դնողը եւ նաեւ վերջը դնողը։ Իսկն ամեն ինչ ինձանով է սկսում եւ ամեն ինչ էլ հաստատվում է ինձանով, իմ ձեռով, իմ իշխանության մեջ է։ Երանելի է նրա պատվիրանքները պահողները, որ նրանց կլինի իշխանություն կյանքի ծառի վրա եւ քաղաքի դռնով ներս մտնեն։ Այսինքն այստեղ խոսում է քաղաքի մեջ մտնելու, երկնքի արքայության մեջ լինելու, այո, նաեւ որ ովքեր որ կպահեն Տիրոջ խոսքը պատվիրան։ Դուրս են շները, կախարդները, պոռնիկները, սպանողները, կռապաշտները եւ ամեն ստություն սիրող ու գործողները։ Ես Հիսուսս իմ հրեշտակ ուղարկեցի, որ վկա է ձեզ համար այս բաները եկեղեցու մասին։ Ես եմ Դավթի արմատը եւ սերունդը եւ առավոտյան պայծառ աստղը։ Եվ հոգին եւ հարսը ասում է եկ եւ լսողը ասում է եկ։ Եվ նա որ ծարավ է թող գա, եւ նա որ կամենում է թող առնե կյանքի ջրից ձրի։ Տեր մեկ բոլորը հրավիրված են, կարող են մասնակից լինել, բայց ասում է կոնկրետ ով կմտնի, ով չի մտնի։ Անիրավները չեն մտնի։ Բայց Տիրոջ պատվիրանները պահողը Տիրոջ Քրիստոսին ընդունողները կմտնեն։ Եվ ասում որտեղ ես վկայում եմ ամենին, որ լսում են այս գրքի մարգարեության խոսքերը, եթե մեկը բան ավելացել սրանց վրա, Աստծոս կավելացնի նրա վրա այս պատուհասները, որ այս գրքում գրված են։ Եվ եթե մեկը այս գրքի մարգարեության խոսքերից բան պակասեցնի, Աստված էլ կպակասեցնի նրա բաժնը կյանքի գրքից եւ սուրբ քաղաքից եւ այս գրքում գրվածներից է։ Այս բաների վկայողը ասում է. այո, ես շուտով գալիս եմ, ամեն եկ Տեր Հիսուս։ Շատություն դարձեցիք նորից խոսես նրա մասին, որ չավելացնեք, չպակասեցնեք, սուտ մարգարեություններ չանեք, սուտ հայտնություն, ասենց ասած բացատրություններ չտաք, սուտ վարդապետություններ մի արեք։ Մարդը պիտի վախենա, անգամ եթե Քրիստոսին ընդունած մարդ ես, եթե ավելացնես կամ եթե պակասեցնես, բաժինդ կպակասի այդ քաղաքից, կամ էլ ինչպես խոսվեց, պատուհասներ կավելանան քո վրա։
Այսինքն սա ինչա ցույց տալիս, որ այո, մենք պետք է սրբության, պարթարության, բնազանդության մեջ գտնվելով սпасենք Տիրոջը, եկեղեցում լինելով, հենց որ կանք Արտենիսի մեծ ողորմությունը շնորհ է, ովքեր որ սա եմ ուզում բանանեմ, սրանով ավելի շահագրգռել, ովքեր որ դեռ մկրտված չեն, որպես ոնց ասած բան, որ մարդը երևացող կոմ, որ եկեղեցու անդամ է, ովքեր մասնակից չեն դեռևս եկեղեցու ամբողջ բանին, թող շտապեն։ Դուր որ գալուստը շուտով կլինի, թող շտապեն, որպեսզի այո, նրանք էլ բաժին ունենան այդ քաղաքին։ Թող եւ նաեւ սա եմ ուզում ասեմ, իրոք սա զորացնող բան է, երբ որ այս երկրի վրա դժվարություններ կունենաք, երբ որ այս երկրի վրա խնդիրներ կունենաք, նեղություններ, պակասություններ կունենաք, հիշեք այս քաղաքը, որ դուք այնտեղ եք բնակվելու։ Հիշեք այդ վայրը, որ դուք այնտեղ եք բնակվելու։ Մտածեք դրա վրա, մխիթարվեք, զորացեք, ուժովցեք, համբերությունով լցվեք, որ գնաք հասնեք ձեր քաղաքը, ովքեր որ եկեղեցու մեջ են։ Ձեզ սուրբ պահեք, մաքուր պահեք, մի պղծվեք, մի ապականվեք այս աշխարհի կեղտոտություններով, մի խանվեք ժամանակավորով, որ հասնեք այդ քաղաքին, երազանքի քաղաքին մեր, որ ռեալ է, իրական է եւ հասանելի է։ Աստված Քրիստոսի խաչի գործով մեզ այդ փառավոր Աստծո փառք ունեցող, այդպես է նկարագրված ներկայացած, քաղաքը հասանելի է դարձրել, որ լինենք այնտեղ, իհարկե մեկը կարող է փափագի, մտածի, ես փափագ եմ առաջացնում քաղաքի նկատմամբ, առաջի մեր փափագը Տերը Հիսուսը պետք է լինի, մեզ համար ցանկալի անձ, նրա հետ անբաժանելի, նրան շատ մոտիկ, այստեղ ցուցատալում ամենամոտիկությունը, նոր երկրի վրա, նոր Աստծո այս ոնց որ բերված երկրի մեջ Քրիստոսին ամենամոտիկը, իսենց ասած լինելու է եկեղեցին, որոնք բնակվելու են այդ քաղաքում եւ կառավարելու են երկինքի արքայությունը։ Աստված օրհնի ամենքդ էլ բոլորդ էլ այդ բաժնի մեջ լինեք եւ հաստատ մնաք եւ ասենց ասած գա ժամանակ վայելեք։ Աղոթք կանենք, խնդրենք Տերը մեզ պահի այդ օրվա համար։